Ազատ լուրերը ուղիղ եթերում շարունակում է իր աշխատանքը, ես Լուսինե Զարայլյանն եմ, բարև ձեզ։ Վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանի հանդիպումները արտախորհրդարանական ուժերի հետ այսօր շարունակվում է նոր ձևաչափով։ Մարզահամերգային համալիրում կայացավ Նիկոլ Փաշինյանի եւ մեկ տասնյակից ավելի քաղաքական ուժերի հետ կլոր սեղան հանդիպումը։ Քննարկումն ավարտվել է, հանդիպման մասնակից կուսակցությունների անդամները հեռացել են։ Սահմանադրական դատարանում շարունակվում է 2021 թվականի հունիսի 20-ի արտահերթ խորհրդարանական ընտրությունների արդյունքները վիճարկելու վերաբերյալ միավորված գործի դատաքննությունը, նիստում քաղաքական ուժերը ներկայացնում են իրենց դիմումների մանրամասները։ Սահմանադրական դատարանում ներկայում ընթանում է բուն գործի քննությունը, ՍԴ որոշմամբ գործով որպես երրորդ անձ է ներգրավել քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը։ Նիստին զուգահեռ սահմանադրական դատարանի դիմաց ակցիա իրականացնում հանուն հանրապետության կուսակցության ղեկավար Արման Բաբաջանյանը ի պաշտպանություն ժողովրդավարության։ Նրան էին միացել քաղաքացիներ, որոնք պահանջում էին, որ ընտրության արդյունքները չչեղարկվեն։ Այս սահմանադրական դատարանի նկատմամբ չկա վստահություն, որովհետև մի անգամ այս սահմանադրական դատարանը կոնկրետ Քոչարյանին մարտի 1-ի գործով պատասխանատվությունից է ազատել եւ հիմա ըստ էության կանգնած է իր համախոհներին իր տված խոստումը, կռելու վերաբերյալ խոստումը չիրականացնելու համար, այդ պատասխանատվությունից ազատելու ուրեմն գործն է ստանձնել։ Բայց այս ամենը մեր ժողովրդի իշխանության դեմ այս սանձազերծված գործընթացն է, ոտնձգությունն է ժողովրդի իշխանության դեմ, եւ մենք այստեղ ենք ի պաշտպանություն ժողովրդավարության, որովհետեւ թեև ընտրությունների արդյունքները եւ քաղաքական նոր ձևավորված միջավայրը մեզ համար անընդունելի է, բայց սա ժողովրդի կամքն է, ժողովրդի ազատ կամ արտահայտության արդյունքն է, եւ մենք պահանջում ենք նաեւ դատարանին, նաեւ քաղաքական մյուս սուբյեկտներին հարգել այս արդյունքը եւ երկիրը անընդհատ ցնցումների եւ լարումների մեջ չպահել։ Եվրամիությունը շարունակում է մնալ կարևոր գործընկեր Հայաստանի համար, թե բարեփոխումների իրագործման, թե բարեփոխումների օրակարգի այլ բնագավառներում։ Այս մասին այսօր հայտարարեց Եվրոպական Հանձնաժողովի Հարևանության և Ընդլայնման հարցերով հանձնակատար Օլիվեր Վարհեյնը Հայաստանի փոխվարչապետ պաշտոնակատար Մհեր Գրիգորյանի հետ հայտարարության ժամանակ։ Ես բարձր եմ գնահատում կառավարության ստանձնած հանձնարարությունը եւ նոր կառավարության հանձնարարությունը շարունակելու այս բարեփոխումները։ Սրանք կարևոր բարեփոխումներ են ոչ միայն որ Եվրոպան դա տեսնի, այլ նաև որպեսզի Հայաստանի ժողովուրդը դա տեսնի։ Of course, we have discussed also the double challenges in recent hostilities երկու ցանր մարտահրավերները, COVID-ի համավարակը եւ վերջին շրջանի մարտական գործողությունները։ Երկրի ես ողջունում եմ ազատ եւ արդար ընտրությունների արդյունքը եւ դրանց ազատ արդար լինելը հաստատվեց ԵԱԿԺՀՄ-ի կողմից եւ հուսով եմ, որ շատ շուտով Հայաստանում կլինի ուժեղ կառավարություն, ուժեղ խորհրդարան եւ ուժեղ խորհրդարանական մեծամասնություն, որովհետեւ մենք շատ անելիք ունենք, շատ աշխատանք է մեզ սպասում։ Իսկ Հայաստանի փոխվարչապետի պաշտոնակատար Մհեր Գրիգորյանն անդրադարձավ Արցախյան 44-օրյա պատերազմին, նշելով, որ հանձնակատարի հետ քննարկել են Արցախի դեմ լայնածավալ ռազմական ագրեսիայի ծանրագույն հետևանքների եւ հետպատերազմյան վիճակը մեղմելուն ուղված հետագա գործողությունները։ Նրա խոսքով Հայաստանը հանձնառու է ԼՂ հակամարտության կարգավորմանը բացառապես խաղաղ ճանապարով ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակում։ Գրիգորյանն անդրադարձավ նաեւ Ադրբեջանում պահվող հայ գերիների խնդրին։ Հանձնակատարի հետ քննարկել ենք Արցախի դեմ լայնածավալ ռազմական ագրեսիայի ծանրագույն հետևանքների եւ հետպատերազմյան իրավիճակի մեղման ուղված մեր հետագա գործողությունները։ Այս համատեքստում կցանկանային գծել, որ Հայաստանը հանձնարարու է Լեռնային Ղարաբաղի հակամարտության կարգավորմանը բացառապես խաղաղ ճանապարով ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում որպես առաջնահերթ դերակայություն կարևորել ենք Ադրբեջանում պահվող ռազմագերիների եւ քաղաքացիական անձանց միջազգային մարդասիրական իրավունքի ուժով առանց նախապայմանների եւ անհապաղ վերադարձը, ինչը նաեւ ամրագրված է 20 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության մեջ։
Ռուսաստանը պատրաստ է խորհրդակցական աջակցություն ցույց տալու Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանագծման աշխատանքի գործարկմանը։ Չափազրույցում հայտարարել է Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան։ Մենք բազմիցս ընդգծել ենք, որ որպես սույն խնդրի կայուն եւ երկարաժամկետ լուծում տեսնում ենք Ադրբեջանի եւ Հայաստանի միջև սահմանագծման աշխատանքի շուտափույթ գործարկումը դրա հետագա սահմանազատմամբ։ Մենք պատրաստ ենք ցույց տալու անհրաժեշտ խորհրդատվական աջակցություն եւ ներկայում շարունակվում են շփումներն արտաքին քաղաքական ու պաշտպանական գերատեսչությունների, ինչպես նաեւ սահմանապահ ծառայությունների գծով, այդ թվում լարվածության ապա էսկալացիայի նպատակով։ Դիվանագետի խոսքով Ռուսաստանը կարծում է, որ երկրների սահմանային ստեղծված իրադրությունը կապված չէ Լեռնային Ղարաբաղի խնդրի կարգավորման հետ, այլ ավելի շատ սահմանի իրավական ձևակերպման բացակայության հետևանք է։ Գյումրիում հուլիսի 3-ին ավտոկայան թաղամասից գտնված նորածին տղան արդեն անուն ունի, առողջական վիճակն էլ կարգավորվել է։ Փոքրիկին այցելել է իմ գործընկեր Այդա Կիրակոսյանը։ Միշտ էլ երեխաները զգում են մամայի կարիք, մենք իշքան էլ սիրենք մամայի փոխարեն երևի մամայի չափ չենք սիրի։ Գնդի որդին է, օրեր առաջ Գյումրու ավտոկայան թաղամասում պարիսպներից մեկի տակ են գտել նորածին տղային։ Անցորդը լացի ձայնով մոտեցել է թվացյալ տիկնիկին ու փոխարենը տեսել իսկական երեխա։ Երեխան տեղափոխվել է շտապօգնության մեքենայով, սառած եւ սառածության հետևանքով առաջացած պաշտություններով, ցածր ճնշումով, սրտի տոների հազվականությամբ, ընկճված, ճիչը թույլ, ճիչ կարելի ասել ընդհանրապես չկար, շարժողական ակտիվությունը թույլ էր, թուլացած էր։ Երեխան փաթաթված է եղել մեկ տակաշորով, հողոտված ու փոշոտ ամբողջ մարմինը։ Մի քանի ժամ առաջ ծնված փոքրիկի պորտալարն անգամ կտրված չի եղել։ Հիմա երեխայի վիճակը բավարար է, այդ նախնական հայտնաբերված բոլոր խանգարումները վերացել են։ Մենք հետազոտել ենք տվյալ իրավիճակին համապատասխան բոլոր հետազոտություններով, ինչ հնարավոր է կատարել ենք, որևէ խնդիր չի հայտնաբերվել, երեխան առողջ երեխա է, կերակրվում է, կերակրման ծավալները ինքն է մեզ թելադրում նաև, սկսել է քիչ-քիչ շատացնել կերը, վիճակը կայուն է։ 3 կիլոգրամ 100 գրամ քաշով ու 51 սանտիմետր հասակով փոքրիկն արդեն անուն ունի՝ Հայկ։ Ձյուցազնի անունով տղան 3 ժամը 1 արթնանում է, ուտում, բուժքույր տատիկների հետ շփվում, նորից քնում։ Երեխային սիրել են բոլորը, անընդհատ նվերներ է ստանում, բայց միևնույնն է, փոքրիկին ամենից առաջ մայրական սերն ու ջերմությունն է հարկավոր։ Միշտ տխուր է, կարելի ասել, ոնց որ զգա էլ ինչ որ բան։ Երեխային այդ վիճակում թողած ծնողներին գտնել չի հաջողվում։ Նորածնին լքելու փաստով հարուցված քրեական գործով նորություն չկա, հայտնում են քնչական կոմիտեից։ Փոքրիկը դեռ մի քանի օր կմնա հիվանդանոցում, մինչև պատկան մարմինները կորոշեն նրա ճակատագիրը։ Այդա Գիրակոսյան, Գոր Հովանիսյան, Ազատ Լուրեր։ Շողակաթ համայնքում բացվել է աշխարհահռչակ երգահան Շարլ Ազնավուրի անվան այգի պուրակը։ Բացմանը ներկա են Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը և շողակաթ համայնքի ղեկավարը։ À 18 ans, j'ai quitté ma province, bien décidé à empoigner la vie. Le cœur léger et le bagage mince. Գեղարքունիքի մարզի շողակաթ խոշորացված համայնքի շողակաթ գյուղում հանդիսավորությամբ բացվեց աշխարհահռչակ շանսոնի Շարլ Ազնավուրի անունը կրող այգի պուրակը, որտեղ տեղադրվել է նաև հանրահայտ երգահանի Կիսանդրին, որի հեղինակը քանդակագործ Գերասիմ Շահվերդյանն է։ Այգի պուրակը կառուցվել է Հայաստանի կառավարության կողմից իրականացվող սուբվենցիոն ծրագրով։ Շինաշխատանքները մեկնարկել են 2020 թվականի հուլիսից և ավարտվել այս տարվա հունիսին։
Այն ավարտին հասցնելու համար շողակաթի համայնքապետարանի կողմից ներդրվել է ևս 12 միլիոն 400 հազար դրամ։ Շինարարության պայմանագրային արժեքը կազմել է 18 միլիոն 860 հազար դրամ, որի 45% հատկացրել է Հայաստանի կառավարությունը, 55% շողակաթի համայնքապետարանը։ Մենք հաջողակից սկսեց այցելել Հայաստան տարբեր առիթներով, մենք որոշեցինք, որ մի անգամ հրավիրել կազմակերպը կամ երեկո կամ մեծարման օր չստացվեց կապած իր մահվան հետ եւ ցանկությունը իրականացրինք այս ձևով։ Ուրակը շատ սպասված էր համայնքի, հենց հատկապես երեխաների համար, նրանց մշակութային կյանքը ավելի հետաքրքիր եւ աշխույժ կազմակերպելու համար։ Գյուղում չկար նմանատիպ ուրակ եւ հուսով եմ, որ հետագայում ավելի հետաքրքիր միջոցառումներ կազմակերպեն եւ մեր բալիկների կյանքը ավելի հետաքրքիր կանցնի։ Ցանկալի ամեն տեղ եւ ամեն ռեկավարության մեջ լինի այնպիսի նպատակներ, որոնք որ իրագործեն, որտեղ մեր երեխաների արվեստը, մշակույթը եւ զարգացնող բնույթը կրում եւ դասիրակող։ Շարլ Անստավուրի անվան այգի ուրակի եւ կիսանդրու բացման օրհնության կարգ կատարեց հայ առաքելական եկեղեցու Գեղարքունյաց թեմի ճամբարակի տարածաշրջանի հոգեվոր հովի Տեր Մեսրոբ Քահանա Երիցյանը։ Դու տիրոջ ամենախնամալիչներ քո, բարեզարթվի կյանքը մեր հայրենիքում եւ նորանոր հաջողություններ ունենանք մեր կյանքում։ Ազգաշեն հայրենանվեր մեր ողջ առաքելության ոլորտում։ Գեղարքունիքի մարզպետ Գնել Սանոսյանը շնորհավորեց ներկաներին, ապա կարևորեց մարզում եւ հատկապես գյուղերում այսպիսի ուրակի բացումը։ Նա հույս հայտնեց, որ այսուհետև նմանատիպ կառույցների բացումը մարզում կաշխուժացնի մշակութային ու կրթական կյանքը։ Մենք պետք է նման միջոցառումներով, նման կառույցներով ասենք, որ մենք այնուամենայնիվ թանկում ենք եւ մենք անպայման հզորանալու ենք, զարգանալու ենք մեր համատեղ միասնական ջանքերի շնորհիվ։ Այգի ուրակը ավելի գրավիչ է դարձել գեղեցիկ լուսավորությամբ ու շատրվաններով։ Այսուհետև մարդիկը կարողանան առօրյա հոգսերից հետո ուրակում հանգստանալ եւ լիցքաթափվել, մշակութային կյանքն էլ գյուղում կակտիվանա։ Լուսինե Գրիգորյան, Երևան Ղամբարյան, Ազատ Լուրեր։ Սևանում հուլիսի 10-ին պաշտոնապես կբացվեն հանրային լողափերը, ընթանում են կահավորման բարեկարգման աշխատանքներ, գործելու է բուժ ծառայություն, մուտքը լինելու է անվճար։ Սևանալճում վաղը հուլիսի 10-ին տրվելու է լողափնյա սեզոնի մեկնարկը։ Շահագործման են հանձնվելու Թերակղզու և Սևանի քաղաքային երկու հանրային լողափեր։ Դեռևս 2011 թվականի կառավարության որոշմամբ Սևանալճի տարածքում ստեղծվել էին 8 հանրային լողափեր, որոնցից այսօր գործում են այս 3-ը։ Այժմ ընթանում են նախապատրաստական և կահավորման աշխատանքներ։ Կահավորվել են պարկելաթախտերով, հովանոցներով, զուգարաններով, խաղարապարակներով, նստարաններով, որոնք բուժկետով եւ անդերցարաններով եւ լինելու է փրկարարական իհարկե ծառայությունը ապահովող։ Լողափ մուտքը լինելու է անվճար։ Սևան ազգային պարկը նաեւ հատուկ գրություն է պատրաստվում ուղարկել Հայաստանի Հանրապետության ոստիկանություն, որը պետք է լողափերում կարգ ու կանոն պահպանի։ Արտակարգ իրավիճակների նախարարի հրամանով հատուկ ջրափրկարարական ջոկատը հուլիսի 10-ից անցնելու է ուժեղացված ծառայության։ Նախկին 3 հերթափոխի փոխարեն այս տարի ջոկատը հսկողություն է իրականացնելու 4 հերթափոխով, աշխատելով նաև արտաժամյա ռեժիմով։ Կենտրոնացվել է նաև ավելի մեծ քանակի տեխնիկա։ Այս տարի նորամուծություն է եղել ճգնաժամային կառավարման պետական ակադեմիան, արտակարգ իրավիճակների նախարարության հանգստի օրերին, ուրբաթ, շաբաթ եւ կիրակի օրերին, այդ պիկ օրերին իրականացնում է դրոնով իրազեկման աշխատանքներ ամբողջ հանրային լողափերի եւ հարակից լողափերի մասնավոր սեկտորի լողափերի տարածներում։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս տարի Սևանում հանգստացողների մեծ հոսք է նախատեսվում, մասնագետները եւս մեկ անգամ հորդորում են հետեւել անվտանգության կանոններին, խուսափել չթույլատրված հատվածներում լողալուց եւ իհարկե պահպանել հանրային լողափերում կարգ ու կանոնն ու մաքրությունը։ Սոնա Աբունց, Ազատ Լուրեր։ Թալիբան արմատական շարժման զինյալները վերահսկողության տակ են վերցրել հսկի ճանցակետեր Իրանի և Թուրքմենստանի հետ սահմաններին։ Երկուսն էլ գտնվում են Հերաթի նահանգում, սակայն Աֆղանստանի ներքին գործերի նախարարությունը հերքում է այդ տեղեկությունը։ Հսկի ճանցակետի գրաման մասին լուրերի վերաբերյալ լրացուցիչ մեկնաբանություններ և գործակալությունը և հեռուստաալիքները չեն հայտնում։ Միջազգային մյուս լուրերը տեսաշարով։ Ռուսաստանը, Իրանը և Թուրքիան Իսրայելին կոչ են արել դադարեցնելու ռազմական հարձակումները Սիրիայում։
Հուլիսի 4-ին առնվազն 9 մարդ է զոհվել սողանքի հետևանքով Ճապոնիայի կենտրոնական մասի Ատամի քաղաքում։ Ավելի վաղ տեղեկատվություն է ստացվել 7 զոհի մասին։ Սողանքի վայրում շարունակվում է փրկարարական գործողությունը, անհայտ կորած է համարվում ևս 20 մարդ։ Կոլումբիայի կենտրոնական հատվածում գտնվող Վիլյա Վիսենսիո քաղաքի օդանավակայանից ուղևորատար ինքնաթիռը թռիչք կատարելուց քիչ անց կորել է ռադարների էկրաններից։ Նախնական տվյալներով ինքնաթիռի սրահում գտնվել է 3 մարդ, այդ թվում անձնակազմը։ Ընթանում են որոնողական աշխատանքներ։ Շվեդիայում ինքնաթիռը ընկել Էրեբրու քաղաքի մոտ 9 հոգի զոհվել է։ Ինքնաթիռն ընկել է թռիչքավայրեջքային գոտուց մի քանի 100 մետր հեռավորության վրա և սկսել է այրվել։ Ինքնաթիռում գտնվել են 8 պարաշյուտիստներից բաղկացած խումբը և օդաչուն։ Լիբանանի Կեսերվան լեռնային շրջանում մայրաքաղաք Բեյրութից հյուսիսընկած հատվածում փոքր ուսումնական ինքնաթիռ է ընկել։ Օդանավում եղել է 3 մարդ։ Նախնական տվյալներով 2 ուղևորն ու օդաչուն զոհվել են։ Հուլիսի 8-ին 5 ու 9 մագնիտուտով երկրաշարժը տեղի ունեցել Կալիֆոռնիայի նահանգի տարածքում Նևադայի նահանգի սահմանի մոտ։ Այդ մասին հայտնել է ԱՄՆ-ի երկրաբանական ծառայությունը։ Ճապոնիայի մայրաքաղաքում մեկնարկել է օլիմպիական կրակի փոխանցավազքի եզրափակիչ փուլը ամառային օլիմպիական խաղերը սկսվելուց ուղիղ 2 շաբաթ առաջ։ Տոկիոյի փոխանցավազքը բաժանված է 6 մասի, այն կավարտվի օլիմպիական գլխավոր ասպարեզում հուլիսի 23-ին, օլիմպիական խաղերի բացման օրը։ Հայաստանը հայտնվել է այն 11 երկրի շարքում, որի նկատմամբ հանվել է Շվեդիա մեկնելու սահմանափակումները։ Նման որոշումը կայացվել հուլիսի 8-ին կորոնավիրուսի համաճարակի հետ կապված իրադրության բարելավման արդյունքում։ Իսկ այժմ ներկայացնենք համավարակի վերջին տվյալները Հայաստանում։ 4046 թեստավորումից հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 140 նոր դեպք, առողջացել է 109 քաղաքացի։ Արձանագրվել են մահվան 4 նոր դեպքեր։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 226135 դեպք, որոնցից 217490-ը առողջացած, 4540-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 3000 պացիենտ։ Նախորդ օրն արձանագրվել է մահվան 1 դեպք, երբ պացիենտն ունեցել է կորոնավիրուսային վարակ, սակայն մահը վրա է հասել այլ հիվանդության պատճառով։ Այդպիսի դեպքերի ընդհանուր թիվը 1105 է։ Թողարկման վերջում դիտեք եղանակի տեսությունը, իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք ժամը 17-ին թարբ տեղեկատվությամբ։